որքան անկեղծացանք մի գաղտնիք էլ բացել։ Ազգային անվտանգության ծառայությունում արդեն մի քանի ամիս ընդհանրում է ծառայական քննություն, որտեղ նախորդ իշխանությունները հիմա ըստ ծառայական նյութերի հեղափոխությունից ոչ ժամանակ առաջ ազգային անվտանգության ծառայության նյութերեն ոչնչացրել։ Ինչ կարևորության նյութերի մասին է բ որ ոչնչացրել են, ինչ իմանա։ Ինչ հիմա ծառայական քննությունը ընթանում այդ կապակցությամբ, եւ ես չեմ ուզում ասել ինչ արդյունքի կբերի, բայց ես այո կարող եմ ասել, որ նախկին իշխանությունները հեռանալուց առաջ նյութեր են ոչնչացրել ազգային անվտանգության ծառայությունում։ Եվ ես իրավաբան չեմ, բայց իմ քաղաքական գնահատականն է, որ դա հանցագործություն է։ Տվետինյան սեփականություններ այդ նյութերը, որ ոչնչացրել են։ Եթե կարող են լինել նյութեր բազմաթիվ բաների մասին, բազմաթիվ բաների մասին։ Եվ հարցը ինչի՞ այսքան երկար ձգվում, որովհետև նախ հասկանում եք, չէ՞, ոչ գույցին չունեցող հետքեր, այսինքն ուրվական գործ է։ Եվ այստեղ պետք է սա շատ լուրջ հետևանքների պետք է բերի։ Ես էլ եմ ասում, չեմ ուզում կանխավարկածներով ասել, բայց ձեր հարցը ինչի մասին է։ Այն մասին է, որ ԱԱՑ-ով կարող է վերահսկել ու բոլոր տեղերում է։ ԱԱՑ-ին բոլորն է կարող են վերահսկել։ Եվ ես էլ եմ ասում, հա սուպեր վարչապետական համակարգի մասին։ Ես ազգային ժողովում երկար ժամանակ ասել եմ, ինչի՞ ազգային անվտանգության ծառայության տնօրենը գալիս բյուջեի կատարման հաշվետվության, բյուջեի նախագծի ներկայացման, ոստիկանության պետը, Երևանի քաղաքապետը։ Հիմա նախան է եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենը եւ ոստիկանության պետը մի քանի անգամ եղել են արդեն ազգային ժողովում եւ լինելու են։ Եվ մենք առաջարկել ենք, որ սահմանադրական փոփոխություններ իրականացնենք, որպեսզի հարց ու պատասխանների ժամանակ նաև ԱԱՑ տնօրենը, ոստիկանության պետը, պետական եկամուտների կոմիտեի նախագահը գան եւ ազգային ժողովի հարցերին, պատգամավորների հարցերին պատասխանեն։